Մեքենաները բավականին դանդաղ են ընթանում, որովհետև հենց այստեղ գետնին մեր կա սառույց է։ Տեսնում եք, նաև մյուսները ավարիոնի նշաններն են միացրել, որպեսզի զգուշ լինենք։ Արգելակերպելու դեպքում միանգամից մեքենան առաջ է ընթանում, իսկ ավելի հեռու հենց մեր կա սառույցի պատճառով վթար է տեղի ունեցել։ Հիշեցնեմ, որ մենք այսօր հավելչուտ 3 վթար էր տեղի ունեցել ԳԱԻ պողոտայում, նույն նոր-նորքի զանգվածում, որտեղ մենք հիմա գտնվում ենք ու որտեղ գետինը ամբողջությունը մեր կա սառույց էր։ 3-վա ավտովթարը հենց մեր կա սառույցի պատճառով էր։ Ճանապարհային ոստիկաններն են այստեղ, սակայն մաքրող ոչ մի մեքենա չկա։